Այսօր այն այնպիսի օրեր են կապրում, այնպիսի ժամանակներ են կապրում, եթե իրականությունը եւ ժամանակը ինձ չուզեր, այս ներկայացումը տեղի չեր ունենա։ Ամբողջ հարցնարանում եմ, մենք լիդերի պակաս ունենք։ Հենց այսպես բնութագրեց ներկայացումը ռեժիսորը Ռաֆայել Գրիգորյանն այն գյումրեցիների դատին ներկայացնելուց առաջ։ Այս նրա ասամի ստեղծագործություն է, որը չունի ոչ ժամանակ, ոչ օրինված։ Ներկայացման կերպարներն արդիական են եւ իրական։ Մեր կյանքից վերցրած ու մեր մասին պատմող։ Գյումրու Արթան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում կայացավ Մաուգլի ներկայացումը մասնակցությամբ Հայաստանի Հանրապետությունում գործող տարբեր թատրոնների դերասանների։ Այս ներկայացման մեջ տարբեր թատրոններից ենք, այսպես հավաքական ենք, բայց մենք չենք զգում, էլի, մենք թատրոնի մարդիկ ենք, այսինքն հավաքվել ենք մի գաղափարի շուրջ։ Գաղափարը մեկն է, սակայն յուրաքանչյուր դերակատար ունի իր ասելիքը, իր վերաբերմունքը այս կամ այն երևույթի հանդեպ։ Խաղում եմ Ակելլա, Ակելլայի կերպարը, առաջնորդ իր արդարությամբ, իր առաքինի հատկանիշներով մի կերպար, որը հանդիսատեսին ցույց է տալիս, թե ինչպեսին պիտի լինի իրական առաջնորդը։ Ես Վագիրան եմ, դրական կերպար է ինքնին, անկախ կերպար է։ Մաուգլին որպես այսօրվա Մաուգլի, եթե նայենք, նա գաղափարի կրող է, նա լիդեր է ու տանում է իր հետ մի ամբողջական ամբող, որը իր հետ հավասար է քայլում։ Շերխան, որը հենց ներկայացման սկզբից հայտնվելով ստեղծում է կոնֆլիկտ, որ տվեք իմ որսը, օրենքով Մաուգլին, փոքրիկ Մաուգլին, ըստ ջունգլիների օրենքի, պատկանում է Շերխանին։ Դերակատարների ամբողջական խաղն էլ ավելի է ընդգծում ռոք և մոդեռն ոճերի խառնուրդում ստացված պարային հատվածները։ Կոնկրետ ինչ-որ ժանր չունենք, ըստ երաժշտական ձևի տեսակի ունենք ռոք ջազ վիճակներում, ունենք վերջում լրիվ մոդեռն վիճակ, պարերի մեջ կա բալետային լուծումներ տված, բայց ընդհանուր, որ ասեմ, ինչ-որ մի տեսակի է, տեսակ չկա։ Ինչ վերաբերում է Գյումրիի թատրոնում ելույթ ունենալուն, դերասանների չաթերը պնդեցին, որ չնայած առկա լարվածության, այնուամենայնիվ պատրաստ են գյումրեցիներին ներկայանալ ըստ արժանապույն։ Մեզ համար շատ մեծ պատասխանատվություն է Գյումրիում խաղալը, ինձ համար կոնկրետ Գյումրի հանդիսատեսը շատ մեծ գնահատականի եմ սպասում ես նրանցից։ Իմ կարծիքով մայր թատրոնը Գյումրին է, ու երբ որ թատրոն կար Գյումրում, շատ թատրոններ չգիտեին ինչ է թատրոնը, Գյումրին ամեն ինչի մաման է այդ հարցով։ Գյումրեցին են մարդնա, են հանդիսատեսնա, որ իրենով ստուգվում են շատերը։ Գյումրեցիների կողմից ստուգվեց ու ցուցաբարություններով ընդունվեց ներկայացումը, նշանակում է այն մեր քաղաքում նույնպես կայացավ։ Էդգար Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։